Facebook-ի անօգտատեր Նարէ Սարգսյանը գրառում է արել, որում նշել է, որ հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի մահից օրեր անց փողոցում պատահաբար հանդիպել է հաղորդավարուհու ամուսնուն Վահե Խաչատրյանին։ Նա մասնավորապես գրել էր հետևյալը. «Տեսա ու շոկ ապրեցի. Վահեն խայտառակ վատ ու անգույն տեսք ուներ, կոտրված, թոռոմած, վիշտը աչքերում. Ըստ օգտատիրոջ, երբ տեսել է, որ Վահեն այդքան վատ է, իր մեջ հույս է արթնացել, որ սեր կա և լավ տղամարդիկ դեռ կան»։ Հիշեցնենք, որ Արմինեն մահացել է մայիսի 9-ին, արտակարգ իրավիճակների նախարարությունը մանրամասներ էր հայտնել հաղորդավարուհու մահվան վերաբերյալ։ Հայտարարության մեջ նշվում է, որ Արմինեն դեպետ գետում ռետինե նավակով նավարկելիս է եղել, երբ ընկել է գետը և մահացել։ Եվ այս ողբերգական դեպքից, որքան էլ որ անցնի, Արմինե Ճաղարյանի մասին խոսելիս միշտ ափսոսանքով և մեծ ցավով ենք խոսելու։